Ազգային ժողովի հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, գիտեք, այս 3 օրվա ընթացքում ծավալվող բանավեճ այստեղ, անկեղծ ասեմ, ես գոհնակությամբ պետք է անդրադառնամ եւ գնահատեմ այս բանավեճը, բայց վկայում եմ մի բանի մասին, գլոբալ, որ այդուհանդերձ, գիտեք, 700 տարի պետականության կորուստը հանգեցել է մի շատ հետաքրքիր իրավիճակի, կայացած հասարակություն, կայացած հասարակական կապեր, լավ ընտանեկան ավանդույթներ եւ այլն, եւ պետական նշանակության բնագավառում դեռ լիքը բաներ, որ պետք է անենք, որպեսզի կարողանանք այս անջրպետ, այս բաց լրացնենք, բայց իմ կարծիքով ճիշտ ուղու վրա ենք, բարդ, բայց ճիշտ ուղու վրա ենք։ Գիտեք, շատ կարևոր է, այո, որ խորհրդարանում մենք ունենալու ենք փոխոսնակ, որ ներկայացնելու հանդիմությանը, այո, դա ժողովրդավարության հաղթանակ է։ Հայո, շատ կարևոր է, որ խորհրդարանի 1/3-ը եւս բաղկացած է անդիմադիր խմբակցություններից, եւ սա եւս ժողովրդավարության հաղթանակ է։ Շատ կարևոր է, որ մենք օգտագործում ենք դոնթի բանաձևը, որպեսզի բաշխենք պաշտոնները խորհրդարանում, եւ այո, սա էլ ժողովրդավարության հաղթանակ է։ Այս հարգելի գործընկերներ, ժողովրդավարության հաղթանակ կլներ նաև այն, որպեսզի մենք կարողանայինք իրոք կանոնակարգային մեր բոլոր պարտավորությունները կատարենք, մասնավորապես ես չգիտեմ, ես պարոն Սաղաթելյանի դիրքերից եմ նայում այս քննարկմանը, ամենաքիչը ում մասի խոսացվել է, դա պարոն Սաղաթելյանն է, բայց ինձ թվում է այս օրակարգային հարցի շրջանակներում անհրաժեշտ է հասկանալ, թե մենք ում ենք ընտրում ազգային ժողովի փոխոսնակ, որովհետև փոխոսնակը դա պաշտոն է, որը պետական օրակարգի մասին օրենքում բավականին բարձր դիրք է զբաղեցնում, եւ այդ պաշտոնին պետք է լինի իրոք արժանի մարդ։ Ինչքան ենք մենք խոսել այդ մարդու արժանիքների մասին, ացած ուղու մասին, նրա անելիքների մասին, հիմնականում առադառնում ենք անցյալին, շեղում ենք օրակարգից, իհարկե եթե զուտ իրավական, հա, իրավական ասպեկտով նայենք, գուցե պետք է ընդհատենք քննարկումը եւ այլն, բայց ես այս դալիճում գտնվող իրավաբաններին պետք է ասեմ, գիտեք, չէ, խորհրդարան գալուց հետո իրավաբանները հասկանում են, որ իրավագիտությունը առանց քաղաքագիտական եւ առանց քաղաքական հաշվարկների գրեթե որույս արժեք չունի, որովհետեւ այո, իրավական տեսանկյունից ճիշտ է ընդհատել եւ ասել շեղում է օրակարգից, քաղաքական տեսանկյունից ճիշտ է, որպեսզի մարդը իր ասելիքը ասի, որովհետեւ դա է ժողովրդավարության հենքը, բայց այդուհանդերձ խոսում ենք փոխոսնակի ընտրության մասին։ Ես մի քանի հարց այսպես ռետորական կտայի, բայց շատ կխնդրեի, որպեսզի եւ ժողովրդավարության ամրապնդման, եւ պետականության ամրապնդման, եւ ավանդույթների ամրապնդման առումով թեկնածուն առադառնալ դրան։ Ես ճիշտ ասած երթման արարողության այստեղ էի եւ օտնկայս լսեցի երթման տեքստը եւ երթուվեցի։ Ես կուզենամ, որպեսզի թեկնածուն, որը, եթե չեմ սխալվում, ներկայացնում է հայ հեղափոխական դաշնակցությունը, շատ լավ գիտեմ, պարոնայք, ինչ մեծ նշանակություն է դաշնակցությունը, դաշնակցությունը տալիս երթման արարողությանը եւ երթումին որպես այդպես, ինչքան կարևոր է երթումը թե մեր եկեղեցական ավանդույթներում, ինչքան կարևոր է երթումը պետականաշինության հետ կապված, որովհետեւ նախագահն է երթմնակարության արարողություն անցնում, ընդ որում ձեռքը դնում է, այլ ունիկալ հայկական տեսակ ավանդույթը եւ աստվածաշնչի եւ միաժամանակ սահմանադրության վրա։ Ես կուզենայի, որ թեկնածուն այս ամբյոնից հայտարարել, որ ոչ, նա երթվել է, կամ եթե չի երթվել, առնվազն կրկներ երթման տեքստը եւ ասել երթվում են, որովհետեւ ի վերջո դա եւս խոստում է, որը տրված է ոչ թե մեզ, ոչ թե կառավարության ղեկավարին, դա տրվում է Հայաստանի Հանրապետության ժողովրդին, եւ դա կարևոր, շատ կարևոր էլեմենտ է, մենք դրա վրա պետք է ուշադրություն դարձնենք։ Եվ ես կուզենայի պարոն Սաղաթելյանին եւս մեկ հարց տալ։ Ես չեմ լսել, պարոն Մինասյան, հարգելի պարոն Մինասյան, եթե երթվել է, պարզապես պետք է ասի, գիտեք, դուք սխալ եք, ես երթվել եմ, դա ինձ համար բավարար է, եթե չի երթվել, կարող է երթվի, կարող է ասի, գիտեք, ես չեմ ցանկանում երթվել, դա էլ է պատասխան, բայց իմ կարծիքով ճիշտ է, իրավական տեսանկյունից, պետականության տեսանկյունից, հայ հեղափոխական դաշնակցության տեսանկյունից երթումը որպես այդպեսին, գիտեք, կարեք քննարկենք, պարոն Մինասյան, եթե դուք ներկայացնեք նման նախագիծ կանոնակարգ օրենքում փոփոխություն կատարելու, մենք կնստենք իրար հետ, կքննարկենք։ Հաջորդը, որը ցանկանային նշել, կրկին ցավում եմ, որ թեկնածուն այստեղ, չորրորդը իր հարցն է քննարկվում, ես սովոր եմ իմ հարցը քննարկելու ժամանակ լինեմ դալիճում, ցավում եմ, բայց հուսամ շատ ավելի կարևոր քննարկումների է, եւ սա եւ այս բացակայությունը հարգելի պետք է դիտարկվի, բայց մյուս հարցը կուզենայի տա,
Պատրաստ է արդյոք պարոն Սաղաթելյանը, հարգելի պարոն Սաղաթելյանը, լիներ միաժամանակ եւ անդիմադիր խմբակցության ներկայացուցիչ եւ կոշտ անդիմախոս եւ միաժամանակ ստանձներ ամբողջ ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնը։ Պատրաստ են այդ առաքելությունը կրելուն։ Պատրաստ է կատարել այն պարտականությունները, որոնք սահմանված են ազգային ժողովի կանոնակարգ օրենքում։ Սա մասնակցել կցանկանայի, որպեսզի տեղնացում խոսեր։ Ցանկանայի խոսել նաև ոչ թե նրա մասին, թե ծառայել է բանակում, չի ծառայել բանակում այս կամ այն, ես էլ չեմ ծառայել բանակում։ Ես գիտական ատենախոսություն եմ պաշտպանել, այնուհետև երկար տարիներ աշխատել եմ գիտության ոլորտում։ Բայց արեք ընդունենք, որ տեխնատոյական ատենախոսություն պաշտպանելուց հետո չծառայելը պայմանավորված է մեկ կարևոր հանգամանքով, որպեսզի այդ գիտական պոտենցիալը կարողանանք մենք օգտագործենք։ Եվ ես կուզենայի, որ եւ սա քննադատաբար չեմ ասում, եւ շատ կուզենայի, որպեսզի պարոն Սաղաթելյանը առադառնար, թե գիտական ոլորտում ատենախոսությունը պաշտպանելուց հետո ինչ աշխատանքներ է կատարել, ինչ կրթական գիտական աշխատանքներ է կատարել, ինչ հավելյալ արժեք է ստեղծել։ Գուցե, գուցե եւ ստեղծել է, ես չգիտեմ, շատ կուզենայի, որ սրա մասին խոսեին, խոսեին իրենց գործընկեր, ձեր գործընկերները, մեր գործընկերները։ Ես մի քանի հարցի պետք է առադառնամ ստիպված, էլի չեմ սիրում շեղվել օրակարգից, բայց քանի որ այդ հարցադրումները եղավ եւ անուղակի հղումները ին վրա էր պարոն Վարդավանյանի կողմից, ես պետք է ասեմ հետեւյալը, խորհուրդ պետք է տամ միջազգային իրավական հարթության հարցերին, մասնավորապես եւ սահմաններին, տարածքային ամբողջականության հետ կապված հարցերին, ազգային ինքնորոշման հետ կապված հարցերին, նուրբ մածերը Իրանից ներկայացնող հարցերի վերաբերյալ շատ զգուշ արտահայտվենք։ Ես պատրաստ եմ միանալ կամ ձեր նախաձեռնությանը, կամ ես ինքս նախաձեռնեմ փակ քննարկում իրավաբանների մասնակցության, որտեղ կարող ենք բաց տեքստով քննարկել ցանկացած հարց, որը վերաբերում է եւ սահմաններին, եւ կարգավիճակին, եւ լուծումներին, բայց դա շնամու ականջների համար չի իմ կարծիքով։ Եվ ես կոչում անում բոլորին, առնվազն ձեր խմբակցություններում կան անդամներ, որոնք նախկինում որոշակի աշխատանք են իրականացրել այդ ոլորտում եւ գիտեն, որ ես ցանկացած կարևոր նախագծին, որը վերաբերում միջազգային իրավական հարցերին, միշտ կողմ եմ, բայց դրա քննարկման ֆորմատը միշտ գերադասում որ լինի փակ, որովհետեւ միայն փակ ֆորմատն է ապահովում արդյունավետություն։ Ես կուզենամ առադառնամ Հայաստանի Հանրապետության արդարադատության համակարգին, դատական իշխանությանը։ Հարգելի գործընկերներ, գիտեք, դատական իշխանությունը ապակաղականացված իշխանություն է, եւ չի կարելի դատավորներին բաժանել լավերի եւ վատերի, չի կարելի անուններ հնչեցնել։ Գիտեք, պարոն Վարդավանյանը այստեղ հնչեցնում էր անուններ, չեմ ուզում կրկնեմ, բայց իմ համար այդ անունները պարզապես անուններ են այն անձանց, ում այս պետությունը օշտել է իրավասությամբ Հայաստանի Հանրապետության անունից, հանուն Հայաստանի Հանրապետության արդարադատություն իրականացնել։ Եվ սա չափազանց կարևոր է, եւ անկախ նրանից, պարոն Վարդավանյան, համաձայն եմ ես դատարանի որոշման հետ, դատարանի վճռի հետ, դատավճռի հետ, թե ոչ, ես պարտավոր եմ հարգել եւ կատարել այն։ Միակ բացառությունը այստեղ հետեւյալն է, եթե այդ անձ իրոք գործել է որպես դատավոր, որովհետեւ դատավորը պետք է առաջնորդի բացառապես օրենքով, սահմանական դատարանի դատավորն է սահմանդրությամբ եւ սեփական համոզմամբ։ Եթե դատավորի վրա կան այլ ազդեցություններ, դրանք պետք է արմատախիլ անվրեն։ Բայց այստեղ չափազանց կարևոր է մի կարևոր հանգամանք, սա նաև այլ ծառայությունների, սա նաև այլ գերատեսչությունների, սա նաև մեր եւ սա նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացու պարտականությունը։ Բայց սահմանների վերաբերյալ ոչ ոք խոսակցություն գնաց, պարոն Ղազարյանը այստեղ է, մենք ամբյունում տարիներ առաջ, 7-8 տարի առաջ քննարկել ենք այդ հարցը։ Ասեմ, Ժորժ ջան, ինչ ոլորտի մասնագետ ասես չունենք, այս ոլորտի այսինչ բանի իրավական առանձնատկությունների մասնագետ։ Հայաստանի Հանրապետությունում սահմանների միջազգային իրավական կարգավիճակի վերաբերյալ այդ հարցերը զբաղող մասնագետ չունենք, հիմա էլ չունենք։ Սա ողբերգություն է, բայց սա նոր չի, սա 18-ի հետ պայմանավորված չի, 91-ի հետ պայմանավորված չի, 2008-ի հետ պայմանավորված չի, սա պայմանավորված է նրա հետ, որ մեր կրթական համակարգում մենք լուրջ խնդիրներ ունենք եւ դա պետք է լուծենք համատեղջանքերով։ Վերջի երկու հարցը կապված կառուցողականության հետ։ Ժորժ ջան, կառուցողականության կոչ ընկանում ոչ թե մեր համար, որովհետեւ մեծամասնությունը կա, ցանկացած օրենք կարող է ընդունել, այդ թվում սահմանադրական օրենքները, կառուցողականության կոչ ընկանում պետականության համար, որովհետև կաստեն տարիներ
Շատ կարճ ընդամենը 20 վարկյան։ Կանցնեն տարիներ, հավատացնում եմ ձեզ, ոչ ոք չի հիշի։ 2021 թվականի ենթադրենք հոկտեմբերի այս ինչ օրը ընդունված օրինագծին ով է կողմ եւ ով է դեմ քվարկել։ Նայելու են այդ օրենքին եւ ասելու են՝ սա լավ օրենք է թե վատ օրենք է։ Շնորհակալություն։